ինչ Նարեկ Սամսոնյանը հացադուլի մեջ է, նա ունի առողջական լուրջ խնդիրներ, որի պատճառով էլ երեկ իր առողջական վիճակը վատթարացել էր։ Նրա փաստաբան Ռուբեն Մելիքյանն էր ահազանգել նրա մասին։ Ռուբեն Մելիքյանի փոխանցմամբ Նարեկը բանտից զանգել էր եւ նշել, որ բուժզնությամբ պարզվել է, որ սրտի զարկերի թիվը նորմայից էապես մեծ է, որի պատճառով շտապ օգնություն են կանչել եւ մեկնել են Արմավիրի բանտ տեղում իրավիճակին ծանոթանալու։ Նարեկ Սամսոնյանի շտապ օգնության մեքենայով երեկ տեղափոխել են Էջմիածնի բժշկական կենտրոն եւ անհրաժեշտ հետազոտություններ են արել։ Դրանից հետո Նարեկ Սամսոնյանին նորից տեղափոխել են բանտ։ Սիրելի ընկերներ, մենք մեկնարկում ենք մեր բողոքի միջոցառումը Հայաստանի Հանրապետության ՄԻՊ գրասենյակի դիմաց։ Ինչպես հայտնի է, Իմ մի փոդքասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը գտնվում է անժամկետ հացադուլի մեջ՝ ի բողոք իր հանդեպ կայացրած հերթական ապօրինի վճռի։ Եվ մենք գիտենք, որ երեկ հատկապես Նարեկ Սամսոնյանի առողջական վիճակը կտրուկ վատացել էր եւ նրան անգամ տեղափոխել էին հիվանդանոց։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք այս կառույցի լռության դեմ, որովհետև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը, որը որ կոչված է պաշտպանել քաղաքացու իրավունքները, մենք տեսնում ենք, որ որևէ կերպ չի արձագանքում Իմ մի փոդքասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին, եւ այս օրերին այս գրասենյակից որևէ մեկը չի այցելել հացադուլավոր քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանին։ Մենք այսօր նաև խորհրդանշական բողոքի փոքրիկ սիմվոլիկ միջոցառում ենք իրականացնում, այստեղ ենք բերել հացադուլի 11 օրերը խորհրդանշող ուտելիքը եւ որը որ պետք է լիներ Նարեկ Սամսոնյանի ամենօրյա ռացիոնում, բայց ավաղ Նարեկ Սամսոնյանը ընտրել է քաղաքական պայքարի ամենածայրահեղ միջոցը՝ հացադուլը, որպեսզի կարողանա պաշտպանել սեփական իրավունքները։ Եվ մենք այսօր այս ուտելիքը բերել ենք այստեղ, որպեսզի ՄԻՊ գրասենյակը տեսնի եւ արձագանքի. Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, ի դեմս Նարեկ Սամսոնյանի, ով այս պահին գտնվում է անժամկետ հացադուլի մեջ, եւ մենք փաստում ենք, որ այս կառույցը որևէ կերպ չի արձագանքում տեղի ունեցողին։ Մենք փաստում ենք, որ այս կառույցը հետևողական կերպով լռում է այն խայտառակության շուրջ, որը որ տեղի է ունենում Նարեկ Սամսոնյանի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ Իմ մի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը ապօրինաբար ձերբակալվեցին նոյեմբերի 13-ին, այնուհետև կալանավորվեցին եւ հետագայում արդեն հունվարի 9-ին ապօրինաբար նորից նրանց կալանքը երկարացվեց 3 ամսով։ Եվ հենց դատարանի դահլիճում Իմ մի փոդքասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հայտարարեց անժամկետ հացադուլ տեղի ունեցող խայտառակության վերաբերյալ։ Եվ կարծում եմ, մեր այս փոքրիկ սիմվոլիկ խորհրդանշական բողոքի միջոցառումը լավագույնս ի ցույց է դնում այն խայտառակությունը, որը որ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքական բռնաճնշումների համատեքստում Նարեկ Սամսոնյանի նկատմամբ, եւ լավագույնս ի ցույց է դնում այն, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցը, որը որ պետք է իրավամբ զբաղվեր այդ հարցով, բացարձակապես լռում է։ Եվ մենք, Անտիֆեյքի թիմը, շարունակելու ենք մեր հետևողական կերպով, շարունակելու ենք մեր բողոքի միջոցառումները, որոնք կապված են առաջին հերթին քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի, ով ներկայումս գտնվում է անժամկետ հացադուլի մեջ, նրա առողջական վիճակի և նրա անհապաղ ազատ արձակման պահանջի հետ կապված։ Մենք շարունակելու ենք բախել բոլոր դռները, թե միջազգային կառույցների և թե տեղական պատկան մարմինների, որպեսզի մենք կարողանանք հասնել մեր պահանջի կատարմանը և Նարեկ Սամսոնյանի պահանջի կատարմանը։ Ազատություն Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին և բոլոր քաղաքական բանտարկյալներին։